Մեկ շաբաթ շարունակ քննարկվող ադրբեջանական դիրքի առաջխաղացման թեմայի վերաբերյալ կրքերը ընդդիմության ու իշխանության միջև դեռ չեն հանդարտվում։ Ապացույցներ, հերքումներ, ակցիա պաշտպանության նախարարության շենքի դիմաց, նամակ նախարարությանը։ Մեկշաբաթյա թոհուբոհից հետո մարտի 11-ին պաշտպանության նախարարությունը հերքեց, թե ադրբեջանցիները դիրք են տեղակայել Հայաստանի սուվերեն տարածքից ներս։ Ինչպես տեսնում եք, Ադրբեջանի զինված ուժերի դիրքը չի հատում Հայաստանի Հանրապետության պետական սահմանագիծը եւ գտնվում է Ադրբեջանի Հանրապետության տարածքում։ 1975 թվականի քարտեզի վրա դեղին, կանաչ ու կապույտ գծանշումներ էին արել պաշտպանության նախարարությունում եւ այդ միջոցով համեմատել Google քարտեզի եւ իրենց համար հիմք ընդունվող տոպոգրաֆիկ քարտեզի վրա սահմանի շեղումները։ Վրայի սահմանագիծը չունի իրավական հիմք։ Այս մասին նաև Google Earth ծրագիրն է տեղեկացնում իր ընթերցողներին կամ այն մարդկանց, ովքեր օգտագործում են այդ ծրագիրը։ Պաշտպանության նախարարությունը սխալ փաստերով է հերքել Ադրբեջանի առաջխաղացումը, պնդում է Միասնության թևերի անդամ Նարեկ Պարոնյանը։ Միասնության թևերում նախարարության հիմք ընդունած քարտեզը համադրել են արդեն շրջանառվող արբանյակային պատկերի հետ, բայց փաստը դրանից չի փոխվել։ Ադրբեջանը եւս մեկ դիրք ունի Հայաստանի տարածքում։ Շատ հստակ երևում է, որ այս մարտական դիրքը, որը շուրջ 9000 քառակուսի մետր տարածք ունի, հստակ գտնվում է Հայաստանի Հանրապետության սահմանի ներսում։ Դիրքը տեղակայված է մոտ 3000 մետր բարձրությամբ լեռան գագաթին եւ այս դիրքից Կուտգյուղի ու Սոտքի հանքավայրի վրա եւս մեկ վերահսկող կետ է ավելանում։ Դիրքը Կութից հեռու է մոտ 6, Սոտքի հանքավայրից մոտ 4 կիլոմետր։ Պաշտպանության նախարարության այն պնդումը, թե Կուտգյուղի առջև բարձր սար կա, որը խանգարում է ուղիղ դիտարկման տակ պահել բնակավայրը, Պարոնյանն անտրամաբանական է համարում։ Ինչ է նշանակում, դիրքի առջև գտնվում է սար եւ այդ սարը պաշտպանում է, այսինքն դիտարկումից դա անհնար է, ցանկացած զինծառայող, ով որ բանակ է ծառայել, ով որ մարտական հերթապահություն է իրականացնել դիրքերում Հայաստանի Հանրապետության եւ Արցախի, որը սրանց թեթև ձեռքով հանձնվեց, կփաստի, որ ժամանակակից աշխարհում սարը ոչ մի դեպքում պատնեշ չի կարող հանդիսանալ մարտական դիրքի համար, որպեսզի մարտական դիրքից չվերահսկվի ամբողջ տարածքը։ Կութում ընդհանրապես տեղյակ չէին, որ իրենց գյուղին հարակից լեռան վրա նոր դիրք է կառուցվել։ Գյուղապետն ասում է, իրենց գյուղում ոչ տեսել են, ոչ էլ լսել են այդ մասին։ Իսկ վերջին շաբաթվա խոսակցություններին ընդհանրապես տեղյակ չէր գյուղապետը։ Ներկա պահին, որ ուզենք էլ չենք կարա նկատենք, որովհետև հիմնականում սարին ընձուն է, բուք է չի երևում, չդիտարկվող է գյուղից, մենք չենք կարա նման տեղեկություն տանք։ Իսկ ինչ մնում է նման բան, ես առաջ անգամ ձեզ հենց նոր լսեցի, նման հայտարարություններ կա, որ Կութը պետք է վերահսկվի ադրբեջանցիների կողմից։ Այսպիսով Ադրբեջանը Հայաստանում իր հերթական դիրքն է ամրապնդել, առաջանալով մոտ 70 մետր։ Այս դիրքից ուղիղ վերահսկողության տակ են ոչ միայն Կութ բնակավայրն ու Սոտքի հանքը, այլ նաև նույն լեռան ստորոտին տեղակայված ռազմական նշանակության ճանապարհը, որով զենք է մատակարարվում հայկական դիրքերին։ Սեդա Գյուրեղյան, Տարոն Ղանդիլյան, Գեղամ Ղազարյան, ABC Media։